Յուրաքանչյուր իշխանավոր, ամենաբարձր պաշտոնյայից մինչև ամենացածրը, եթե մեղադրվում է կաշառակերության համար, ապա զրկվում է փառքից ու մեծությունից, վերադարձնում է կաշառքը ումից որ վերցրել է եւ նույնքան էլ մուծում է հայոց աղքատանոց, ենթարկվում հրապարակային նախատինքի եւ այլևս զրկվում որևէ պաշտոն զբաղեցնելու հնարավորությունից։ Շահամի Շահամիրյանը իր որոգայթ փառացում հենց այս պատիժն էր նախատեսել կաշառակերության եւ պետական տուրքի հափշտակման համար մեղադրվողին։ Ցավոք, այլևս Շահամիրյանի ժամանակաշրջանում չենք ապրում, ոչ էլ որոգայթ փառացն է այլևս ակտուալ։ Այդ պատճառով էլ կառավարությունը շարունակում է բարձրացնել հարկերը եւ մնալ անպատիժ։ 2025 թվականի հարկային փոփոխությունների հաջորդ զոհը փաստաբանն է։ Փաստաբանները, փաստաբանական ծառայություն իրականացնող կազմակերպությունները շրջանառության հարկի դաշտից կանցնեն ավելացված արժեքի հարկով հարկման դաշտ։ Ավելացված արժեքի հարկի դրույքաչափը 20% է, որը անմիջապես ուղղակիորեն ազդելու է ծառայությունների ինքնարժեքի վրա, եւ այնուհետեւ հարկվելու է 18% շահութահարկով ու անկախ փաստան շրջանառության ծավալից, ինչը որևէ տրամաբանության մեջ չի։ Ավելացնելով փաստաբանների հարկային բեռը, շատերին անուղղակիորեն զրկում են անվճար ծառայություններ մատուցելու հնարավորությունից։ Բազմաթիվ փաստաբաններ արցախցիների ընդդիմության ակցիաների ընթացքում ձերբակալված քաղաքացիների իրավունքները պաշտպանում են անվճար։ Ստացվում է շատերը մեծ ցանկության դեպքում անգամ չեն կարողանալու այդպես շարունակել։ Իրավապաշտպանի խոսքով սա հապճեպ ոտքի վրա ընդունված որոշում է։ Երկար չեն մտածել, որովհետև եթե կարծելն են, որ այս ճանապարհով կկարողանան այդ անձանց իրավունքների պաշտպանությանը խոչընդոտելու այդ անձին ինչ ուզեն անեն, նախաշվի չեն առել, որ անձի իրավաբանական օգնություն ստանալը սահմանադրական իրավունք է, եւ այստեղ հենց այդ օրենքը ուղի խակասության մեջ է մտնում սահմանադրության հետ, ու լավ է նաեւ տեղեկությունը, որ մարդու իրավունքների պաշտպանը փաստորեն դիմել է սահմանադրական դատարան։ Ավելին, արտահայտության նախարարություններ տվել բացական եզրակացություն։ Անվճար գործել չվերցնելը նույնպես չի փրկելու վիճակը։ Հարկային բեռի տակից դուրս գալու համար փաստաբանները ստիպված են լինելու ավելացնել ծառայությունների արժեքը։ Փաստաբանական ծառայությունների արժեքը բոլորս էլ գիտենք, որ արդեն բարձր է, արդեն իսկ շատ մարդկանց համար մատչելի չէ, եւ շատերը ինքնուրույն են փորձում իրենց իրավունքը իրացնել։ Իսկ այս օրենքի ուժի մեջ մտնելուց հետո առավել եւս շատ-շատերի համար, զգալի մեծամասնության համար կարելի է ասել, այս հնարավորությունը պարզապես վերանալու է։ Նոր օրենքով հավասարության նշան է դրվում փաստաբանական ծառայությունների ու այլ բիզնես կազմակերպությունների միջև, մինչդեռ գործունեությունն ու շահույթը չի համապատասխանում միմյանց։ Եթե ռեստորան ես, կարող է, նորմալ է, որ պետությունն ասում է, գիտես ինչ, դու կարող ես անվճար մարդկանց, ունեմ ինչ-որ մեկից գումար չվերցնես, բայց իմ փողը որպես պետության հարկ պիտի 10, որովհետև դու ռեստորանը բացել ես առաջին հերթին եկամուտ ստանալու նպատակով, բայց փաստաբանությունը առաջին հերթին իրավապաշտպան գործունեությունը։ Իրավունքի ոլորտի փորձագետների խոսքով բարդ է լուծել իրավունքի խնդիրներն առանց պրոֆեսիոնալների մասնակցության։ Քաղաքացիները շատ անգամ ստիպված ու մեծ դժվարությամբ են վճարում փաստաբանական ծառայությունների համար, իսկ հաջորդ տարվանից էլ ավելի կնվազի այդպիսի հնարավորություն ունեցողների շրջանակը, և դատական պաշտպանության իրավունքի իրացումը զգալիորեն կտուժի։ Գարնի Մթաֆյան, Գեղամ Ղազարյան, Սամվել Իսրայելյան, Արման Ղարիբյան, ABC Media։